Եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է Զսետեն Անի Ստեփանյանը եւ Արա Աբրահամյանը։ Բարի երեկո, որ վերադասությունները նախ համարում։ Ագարակի անցակետից ռուսական սահմանապահ ուժերի դուրսբերման որոշումից հետո Ռուսաստանի սահմանապահ զորքերի կարգավիճակի մասին հայ-ռուսական պայմանագրի փոփոխություն կամ վերանայում չի նախատեսվում։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունից են հայտնել ի պատասխան այս առնչությամբ լրատվամիջոցներից մեկի հարցմանը։ Ազգային ժողովը սկսել է 2025 թվականի պետական բյուջեի նախնական քննարկումները։ Նիկոլ Փաշինյանը բացման խոսքում շեշտը դրել է ոչ թե թվաբանության, այլ հայեցակարգային հարցերի վրա։ Ֆինանսների նախարարն էլ ընդգծել է հաջորդ տարվա պետբյուջեն կենտրոնացած է երկրի պաշտպանության վրա։ Կապիտալ ծախսերի մոտ 60%-ը հաջորդ տարի կուղվի հենց այս ոլորտին։ Ադրբեջանի կողմից ռազմական էսկալացիա սկսելու վտանգներ եւ սպառնալիքներ այս պահին չկան։ Իրադրությունը սահմանին գնահատվում է հարաբերականորեն կայուն, վստահեցրել է Էդվարդ Ասլյանը, զինված ուժերի գլխավոր շտաբի պետի եւ պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարի ճեպազրույցները։ Հայաստանի 2025 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծի վերաբերյալ կենտրոնական բանկի եզրակացությունն է ներկայացրել գլխավոր դրամատան նախագահ Մարտին Գալստյանը, հավելել՝ հաջորդ տարի հարկագյուջետային քաղաքականությունը առաջնորդվելու է 5.6% տնտեսական աճի ապահովման նպատակադրմամբ։ Այս տարվա առաջին 9 ամսվա հաշվարկով հանրապետությունում հանցագործությունների թիվը մոտ 5%-ով նվազել է։ Ազգային ժողովի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում այս մասին էլ հայտնել է ներքին գործերի փոխնախարար Արփինե Սարգսյանը։ Վրաստանում տեղի ունեցած խորհրդարանական ընտրություն ու հետընտրական զարգացումներ հանգուցալուծեցին ընտրությունները մեր հարևան երկրում արկղախաղական ճգնաժամը, թե հակառակը, թեմայի վերաբերյալ փաստերը կհամադրի Այդա Գիրակոսյանը։ Ազգային ժողովում այսօրվանից մեկնարկել են 2025 թվականի պետբյուջեի նախնական քննարկումները։ Փաշինյանը բացման խոսքում շեշտը դրել է ոչ թե թվաբանության, այլ հայեցակարգերի հարցերի վրա։ Վարչապետը մի քանի անգամ շեշտել է, որ պետբյուջեն ձևավորվում է աշխատող քաղաքացու տված հարկերի շնորհիվ։ Փաշինյանի ելույթից հետո ֆինանսների գլխավոր փաստաթուղթը ներկայացրել է Վահե Հովանիսյանը։ Ֆինանսների նախարարը ընդգծել է, որ հաջորդ տարվա պետբյուջեն կենտրոնացած է երկրի պաշտպանության զարգացման վրա։ Կապիտալ ծախսերի մոտ 60%-ը հաջորդ տարի կուղվի հենց այս ոլորտին կազմելով մոտ 665 միլիարդ դրամ։ 2018 թվականի հեղափոխությունից առաջ եւ հետո առաջարկած կարգախոս բանաձևերը հիշեցնելով Նիկոլ Փաշինյանը տվեց 2025 թվականի պետբյուջեի նախնական քննարկումների մեկնարկը։ Առաջինը հետեւյալն է. Հայաստանն իմ օջախն է, ժողովուրդն իմ ընտանիքն է։ Երկրորդը հետեւյալն է. Հարստացիր եւ հարստացրու։ Երրորդ բանաձևը հետեւյալն է. Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց եւ այդ մեկ մարդը դու ես։ Չորրորդ բանաձևը հետեւյալն է. Հայրենիքը պետությունն է, սիրում ես հայրենիքդ, ուժեղացրու պետությունդ։ Հինգերորդ բանաձևը հետեւյալն է. Այստեղ պետություն, այստեղ հաց, այստեղ հայրենիք, այստեղ կաց։ Վարչապետի խոսքով այդ բոլոր բանաձևերը պետք է ներառել իրական Հայաստանի հայացակարգում եւ այդ դիտանկյունից քննարկել բյուջեն։ Գործադիրի ղեկավարն ընդգծեց, պետական բյուջեն բոլորիս մեծ ընտանեկան բյուջեն է։ Չնայած բյուջեի ծավալուն նախագիծը կառավարությունն է գրում, պատրաստում ու բերում ազգային ժողով, պետական բյուջեի եկամուտները կախված են նրանից, թե մեզանից յուրաքանչյուրը Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի եւ բնակիչ որքան ինչ արդյունավետությամբ եւ թափանցիկությամբ է աշխատում։ Սա ամենևին այլաբանություն չէ, այլ ուղիղ իրականություն, որովհետև պետական բյուջեի եկամուտները ձևավորվում են օրինակ մեր եկամտային հարկերից։ Այնուհետև Փաշինյանը ներկայացրեց այն բոլոր հարկատեսակները, որոնց շնորհիվ ձևավորվում է պետական բյուջեն։ Բյուջեին եկամուտները ձևավորվում են նաև մաքսատուրքից, որը ձևավորվում է միայն այն պատճառով, որ այդ նույն ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվող քաղաքացիները, մարդիկ, բնակիչները ներմուծում են ապրանքներ, հումք, բաղադրիչներ, որոնց համար մաքսատուրք են վճարում։ Վարչապետը շեշտում է, պետական բյուջեն միայն ու միայն աշխատանքի արդյունք է։ Նրա խոսքով պետբյուջեն հարստացնելու համար չկա որևէ այլ գործիք։ Երկրի գլխավոր ֆինանսական փաստաթուղթը ձևավորվում է Հայաստանի աշխատող քաղաքացիների շնորհիվ։ Միաժամանակ Փաշինյանը պնդում է, պետությունը միայն ու միայն սեփական քաղաքացիների համընդհանուր բարեկեցությունը ապահովելու գործիք է։
Այսպես պետք է ընկալի պետությունը ինքը իրեն, եւ այսպես պետք է ընկալեն քաղաքացիները իրենց պետությունը, որովհետեւ եթե պետության պետական եւ ժողովրդական ընկալումը սա չէ, այդ պետության գոյության հեռանկարը կասկածի տակ է։ Հենց նման համակարգային ընկալման բացակայությունն է եւ էր պատճառը, որ Հայաստանի Հանրապետության ավելի քան 1 միլիոն քաղաքացիներ բարեկեցության իրենց կենսական կարիքը հոգալու համար սկսած 90-ականների սկզբից հեռացան, հեռացել են, արտագաղթել են եւ արտագաղթում են Հայաստանի Հանրապետությունից։ 2025 թվականին կապիտալ ծախսերը կկազմեն 733 միլիարդ դրամ։ Զեկույցում տեղեկացրեց ֆինանսների նախարար Վահե Հովանիսյանը։ Հաջորդ տարվա կապիտալ ծախսերը 5.4%-ով կգերազանցեն 2024 թվականի ցուցանիշը։ Հատկանշական է, որ կապիտալ ծախսերի 55.8%-ը հաջորդ տարի կուղվի պաշտպանության ոլորտին։ Պաշտպանության ոլորտի ծախսերը կկազմեն 664.7 միլիարդ դրամ, որը 20%-ով գերազանցեն 24 թվականի պետական բյուջեով սահմանված պաշտպանության ուղղող ծախսերը։ Արդյունքում պաշտպանությանը ուղղող ծախսերը կկազմեն համախառն ներքին արդյունքի 6%-ը և 24 թվականի համեմատ ավել կլինեն 0.7%-ային կետով։ Այստեղ ծա երևի ամենաեական մասն է մեր բյուջեի, որովհետև այստեղ է կենտրոնացած մեր ամբողջ ուժը։ Հովանիսյանը ընդգծեց, հաջորդ տարվա պետբյուջեի ամբողջ ուժը կենտրոնացած է պաշտպանության ոլորտի զարգացմանը։ 2025-ի բյուջեով զարգտրվի նաև տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման տեմպերին։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության ծախսերը կավելանան 89%-ով, կազմելով 47.5 միլիարդ դրամ։ Սա հիմնականում պայմանավորված է այն աջակցության փաթեթով, որը նախորդ շաբաթ կառավարության նիստով առիթ ունեցանք հաստատելու և ուղարկելու ազգային ժողով։ Ֆինանսների նախարարը մանրամասն ներկայացնելով ավարտվող տարում բոլոր ոլորտներում գրանցված տնտեսական ցուցանիշները, խոսեց կառավարության կանխատեսումների մասին, թե տնտեսական աճի ինչպիսի ցուցանիշ պետք է սպասել 2025 թվականին։ Մենք կանխատեսում ենք, որ 25 թվականին կունենանք 5-6% տնտեսական աճ, դեֆլատրի աճը կլինի 3.5%, և համախառն ներքին արդյունքը նոմինալ արժեքով կլինի 11 տրիլիոն 50 միլիարդ դրամ։ Միաժամանակ Հովանիսյանը հավելեց, որ կառավարությունը հետ չի կանգնում 7% տնտեսական աճ գրանցելու նպատակից, ինչի համար պետք է ապահովել բյուջեով նախատեսված կապիտալ ծախսերի իրականացումը և իհարկե ակտիվ աշխատանք կատարել արտահանման շուկաների դիվերսիֆիկացիայի և ներդրումների առումով։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ լուրեր։ Կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը ներկայացնելով Հայաստանի 2025 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծի վերաբերյալ կենտրոնական բանկի եզրակացությունը, նաև կենտրոնական բանկի 2025 թվականի վարչական ծախսերն ու կապիտալ ներդրումները գործընկերներին հայտնել է, որ 2025 թվականի հարկաբյուջետային քաղաքականությունն առաջնորդվելու է 5.6% տնտեսական աճի ապահովման նպատակադրմամբ։ Այդուհանդերձ ըստ Մարտին Գալստյանի այնեապես կախված կլինի ներդրումային միջավայրի բարելավման ու արտահանման խթանման ուղղված ծրագրերի արդյունքներից։ Առնելով այն հանգամանքը, որ տնտեսական աճի ռիսկերն ու անորոշությունները մեծ են, ռիսկերի արդյունավետ կառավարման տեսանկյունից կարևոր ենք համարում պահուստային ֆոնդի ձևավորման և դրա օգտագործման խիստ սահմանափակումների առկայությունը ուղղված բացառապես մակրոտնտեսական ռիսկերից բխող հնարավոր լրացուցիչ ֆինանսական պահանջների ծածկմանը։ Քննարկվող բյուջեի նախագծով նախանշված տնտեսական աճի օրենսդրական բարեփոխումների, հարկային վարչարարության բարելավման և իրականացվող հարկային քաղաքականության միջոցառումների արդյունքում 25 թվականի համար ծրագրավորվել է հարկեր ՀՆԱ հարաբերակցության ընթացիկ տարվա սպասվող ցուցանիշի համեմատ 0.7%-ային կետով աճ, որի արդյունքում հարկերը կկազմեն ՀՆԱ-ի 25%-ը։ Հատկանշական է, որ վերջինս ենթադրում է որոշակի պահպանողական մոտեցում և զիջում է միջնաժամկետ ծրագրով նախատեսված համամասնությանը, չնայած դրան գնահատվում է, որ 25 թվականին ՀՀ բյուջեի եկամուտները համախառն պահանջարկի վրա հիմնականում կունենան սստող ազդեցություն։
Հայաստանում գրանցված հանցագործությունների թիվը հունվար սեպտեմբեր ամիսներին նվազել է 1413-ով։ Ազգային ժողովի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում այս մասին հայտնել է ներքին գործերի փոխնախարար Արփինե Սարգսյանը։ Ըստ նրա, այս տարվա առաջին 9 ամսվա հաշվարկով հանրապետությունում հանցագործությունների թիվը մոտ 5% նվազել է։ Փոխնախարարը նշել է, որ գրանցված դեպքերը հիմնականում ոչ մեծ և միջին ծանրության հանցագործություններն են։ Այս տեսանկյունից Հայաստանը բավականին լավ դիրքերում է, քանի որ ծանր և առանձնապես ծանր հանցագործությունները չեն գերակշռում։ Հատկապես հանցավորության դեմ պայքարին եւ ցուցանիշային առումով նշվել է, որ հասարակական վստահության մակարդակի աճը 2022 թվականի 70%-ից պիտի 26-ին լինի 75%, բացահայտված հանցագործությունների մակարդակի աճը 2022 թվականի 41.8%-ի դիմաց 26 թվականին 50%, առավել լատենտային հանցագործությունների հայտնաբերման մակարդակի աճը 10.9%-ի դիմաց 12%, սեսմիկ պաշտպանության տեսակետից գնահատված օբյեկտների քանակի աճը 5%-ից 10%, տեղեկացված եւ գիտակ բնակության թվաքանակի աճը 5%-ից 10% եւ ծրագրային բյուջեի երրորդ հավելվածում ներկացված եւս երկու հիմնական ցուցանիշներ այստեղ եւս նախատեսված են։ Իհարկե սա չի նշանակում, որ ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների դեմ պայքարի շրջանակներում անելիքներ եւ գործողություններ դեռևս չկան։ Հարկե նշել նաև, որ ընթացիկ տարում 331-ով նվազել է բոլորիս համար շատ մտահոգիչ համարվող ճանապարհատրանսպորտային պատահարները, այնպես էլ նաև 418-ով նվազել է վիրավորների և 32-ով զոհերի թիվը։ Հայաստանը պաշտպանական ոլորտի բոլոր ուղություններով գործակցում է Միացյալ Նահանգների հետ, այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրյանը։ Նա անդրադարձվել է նաև սահմանային իրադրությանը, նշելով, որ առաջիկայում ռազմական էսկալացիայի վտանգ չկա։ Գլխավոր շտաբի պետը և պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Արամ Թորոսյանը անդրադարձել են նաև բանակում խաղաղ պայմաններում գրանցվող մահվան դեպքերին։ Ադրբեջանի կողմից ռազմական էսկալացիա սկսելու վտանգներ եւ սպառնալիքներ այս պահին չկան։ Իրադրությունը սահմանին գնահատվում է հարաբերականորեն կայուն։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասերյանը։ Ինչ վերաբերում է Հայաստանի օկուպացված տարածքներից ադրբեջանական ուժերի դուրսբերմանը, ապա գլխավոր շտաբի պետը համակարծիք է վարչապետի հետ, որ հայկական կողմն այդ տարածքները վերադարձնելու է ոչ թե ռազմական, այլ դիվանագիտական ճանապարհով։ Նշանակ ես համաձայն եմ մեր վարչապետի ասացի հետ, որովհետև կա սահմանազատման գործընթաց, և սահմանազատման գործընթաց շրջանակներում նախատեսվում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի վերականգնում համապատասխան սահմաններով։ Գլխավոր շտաբի պետը խոսել է նաև Հայաստան ԱՄՆ գործակցությունից, նշելով, որ հայկական կողմը զարգացնում է այն պաշտպանական բոլոր ոլորտներում։ Ինչ վերաբերում է բանակում առկա խնդիրներին, մասնավորապես խաղաղ պայմաններում զինվորների մահվան դեպքերին, Էդվարդ Ասրյանը նշել է, որ յուրաքանչյուր նստաստիճանակարգության պատասխանատվության իր բաժինն ունի։ Ես կարող եմ ասել, որ 23 և 22 թվականների համեմատությամբ մենք դեպքերի աճ չունենք։ Գլխավոր շտաբի պետը միաժամանակ ներկայացրել է բանակում գրանցվող միջադեպերի մյուս պատճառները, առանձնացնելով այն հանգամանքը, որ բանակում ծառայության են անցնում հասարակության տարբեր շերտերի ներկայացուցիչներ, նրանցից որոշների հետ էլ բանակ են ներթափանցում արատավոր բարքեր։ Մեր գործունեության հիմնական նպատակա ուղղվածությունը նաև, որ այդ արատավոր բարքերը բանակում արմատախիլանենք, և նաև լավ եք հասկանում, որ բանակ են մտնում տարբեր դասակարգերի զինծառայողներ, հասարակության տարբեր շերտերի զինծառայողներ, որոնց դաստիարակությունը տարբեր ոլորտներում տարբեր է։ Սակայն գլխավոր շտաբի պետը չի հերքել, որ բանակում եւս թերացումներ կան, նաեւ վստահեցրել է, անում են հնարավորն այդ թերացումները նվազագույնին հասցնելու համար։ Շարունակվում են, որովհետեւ մենք մեր անելիքներում եւս թերանում ենք, եւ նաեւ զինծառայողների մեջ էլ կան այդ բարքերը, որը պետք է հանել մեջներից։ Ու դա, եթե իմանում եք, հեշտ պրոցես է, շատ հեշտ պրոցես չէ, շատ դժվար պրոցես է, և այդ պրոցեսը մենք քայլ առ քայլ իրականացնում ենք։ Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Արամ Թորոսյանը եւս անդրադարձել է խաղաղ պայմաններում գրանցված մահվան դեպքերին, նշելով, որ նախորդ տարվա համեմատ ցուցանիշը գրեթե կրկնակի նվազել է, եւ 2024 թվականին գրանցվել է մահվան 33 դեպք։ 5-ը դժբախտ պատարի հետևանքով են տեղի ունեցել, 2-ը ավիավթարի հետևանքով, 5-ը հիվանդության հետևանքով, 11-ը ճանապարհատրանսպորտային պատարի հետևանքով, որից 7-ը ծառայության հետ կապված չէ, դից ու գերբ։ Օրինակ, զինծառայողը կարող է իր սեփական օգտագործման մեքենայով ծառայությունից դուրս վայրում վթարի ենթարկվել, և սա տեղ գտնի մամուլում։ Թորոսյանը վստահեցրել է, սպանությունների և ինքնասպանությունների դեպքերը նվազեցնելու ուղղությամբ տարվում են բազմաթիվ կանխարգելիչ աշխատանքներ։ Զորամասերում
Շուրջօրյա ռեժիմով համաձայն պաշտպանության նախարարի եւ գլխավոր շտաբի պետի համապատասխան կարգադրությունների եւ հրամանների իրականացում են շուրջօրյա աշխատանքներ, մասնավորապես զորամասերում վերահսկողություն իրականացնելիս առանձնահատուկ ուշադրություն է դարձվում զինծառայողների ինքնախեղումների եւ ինքնասպանության հասցնելու ինքնասպանության արտահաստիկային խմբի աշխատանքներով պլանային աշխատանքով նախատեսած խնդիրներին, նաև ռիսկային խմբում գտնվող զինծառայողների հետ տարվում են մի շարք աշխատանքներ։ Մշակվել և գործողության են դրվել ինքնասպանության և ինքնախեղումների կանխարգելման, ինչպես նաև զինծառայողների միջև ոչ կանոնագրքային փոխհարաբերությունների կանխարգելման մեթոդական ձեռնարկները։ Զինված ուժերում հավաք խորհրդակցությունների ժամանակ զինված ուժերի կարգապահության ամրապնդմանն ու բարելավման ուղված հավաք խորհրդակցություններին առանձնահատուկ ուշադրություն է դարձվում զինծառայողների ինքնասպանությունների կանխարգելման, ինչպես նաև դիտակետում, դիրքում, հենակետում քնած կամ քնող զինծառայողի նկատմամբ ոչ կանոնագրքային գործողությունների դեպքերին։ Թորոսյանի խոսքով հանցագործությունների կանխարգելման գործում մեծ դեր ունեն սպա հոգեբանները, զորամասի հրամանատարների բարոյա հոգեբանական ապահովման գծով տեղակալները, վերջիններիս հետ պարբերաբար անցկացվում են թեմատիկ սեմինարներ, դասընթացներ։ Հարցին, թե զինծառայողների մահվան պատճառով քանի պաշտոնյա է աշխատանքից ազատվել, մամուլի քարտուղարն ասել է, որ մեծ մասի վերաբերյալ հարուցվել են վարույթներ և դրանք ընթացքի մեջ են։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։ Առաջիկայում սպասվում է գերիների և անհետ կորածների հարցով հանդիպում ադրբեջանական կողմի հետ, այս մասին էլ ասել է ԱԱՑ տնօրեն Արմեն Աբազյանը։ Ժամկետների և այլի վերաբերյալ ըստ ԱԱՑ տնօրենի որոշում դեռ չկա։ Ինչպես արդեն հայտնել ենք, ազգային անվտանգության ծառայության տնօրենի գլխավորությամբ օրերս տեղի է ունեցել գերիների, պատանների և անհայտ կորած անձանց հարցերով զբաղվող միջգերատեսչական հանձնաժողովի հերթական նիստը, որի ընթացքում Աբազյանը անդրադարձել է անհայտ կորած անձանց ճակատագիրը պարզելու ուղղությամբ կատարված աշխատանքներին։ Համփոփվել են բռնի անհետացման վերաբերյալ գործերով կատարված աշխատանքների արդյունքները և ձեռնարկվելիք միջոցառումները։ 2023-24 թվականներին հնդկական պաշտպանական արտադրանքի խոշոր ներմուծ շարքում Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի հետ միասին նշվել է Հայաստանը, գրել է The Times of Indian թերթը։ Բարբերականի տվյալներով Հայաստանը վերջին 4 տարիներին Հնդկաստանի հետ հրթիռների, հրետանային զենքի, հրթիռային համակարգերի, ռադարների, զրահաբաճկոնների և գիշերային տեսանելիության սարքերի գնման մի քանի գործարքներ է կնքել։ Ընդ որում Հայաստանը դարձել է հնդկական արտադրության ԱԿՇ ՀՈՊ հրթիռների առաջին օտարերկրյագնորդը։ Այդ գործարքների մի մասը ստորագրվել է դեռ Ադրբեջանի հետ Հայաստանի բախման ժամանակ, նշել է Բարբերականը։ Վրաստանի ընտրություններում Բիդինայի և Անիշվիլի վրացական երազանքը հաղթեց 53%-անոց կայուն, բայց ոչ սահմանադրական մեծամասնությամբ։ Տարբեր ընտրախախտումներով ուղեկցված քվեարկության արդյունքում անցողի քշեմը հաղթահարել է ընդդիմադիր 4 ուժ, որոնց խորհրդանում 150 մանդատներից բաժին կհասնի 61-ը։ Ընտրությունները հանգուցալուծեցին Վրաստանում առկա քաղաքական ճգնաժամը, թե հակառակը, թեմայի վերաբերյալ փաստերը կհամադրին գործընկեր Այդա Կիրակոսյանը։ Այդա, ավարտվեց Վրաստանում տեղի ունեցող ընտրությունները, մենք անկանատես տեղեղանք ամեն ինչի կարծես ընտրությունները… Ինչ օրենքով թույլատրված չէ։ Ոչ միայն թույլատրված չէ, այլ նաև բոլոր սահմաններից դուրս էր։ Այդուհանդերձ, լուծվեց ներքաղաքական ճգնաժամը այնտեղ ընտրությունների ավարտով, թե ոչ։ Իսկապես ընտրություններն անցան շատ թեժ ու լարված մթնոլորտում, պիտի խնդրեմ ցուցադրել այն կադրերը, որոնք բնականաբար ամբողջ համացանցը ողողել էին ու երևի թե գետ մեկ մարդ չի գտնվի, որ դրանք չի տեսել։ Դանակահարությունից մինչև զանգվածային լցոնումներ, ծեց կրտուկ եւ այն ամենը, ինչպես նշեցին, թույլատրված չէր օրենքով։ Այնուամենայնիվ գործող իշխանությունը վերարտադրվեց հենց այս պայմաններում և իսկապես ոչ սահմանադրորեն կայուն, բայց մեծամասնություն ձեռք բերեց խորհրդարանում, իսկ 5%-ի շեմը հաղթահարեց ընդդիմության 4 ներկայացուցիչ ուժ։ Այնուամենայնիվ պիտի նշենք, որ նրանցից եւ ոչ մեկը չի ընդունում այս արդյունքները, ավելին հայտարարել են, որ խորհրդարան չեն գնալու։ Սակայն երազողներին, այսպես ասած, չի խանգարում այս բոյկոտը ընդդիմության և նախագահի կողմից, ավելին կարծես թե գոհ են, որ միակուսակցական խորհրդարան են ձևավորել, իսկ օրենսդրությունը թույլ է տալիս նրանց այդպես էլ վերարտադրվել և շարունակել մնալ իշխանության գլխին։ Բոլորը հետևում էին, հետևում էր նաև Արևմուտքը, ուշի ուշով հետևում էին և ընտրախախտումների մասին ինչ արձագանքներ կան Արևմուտքից։ Այո, ուշի ուշով հետևում էին և նախընտրական շրջանին, և բնականաբար ընտրության ամբողջ ընթացքին։
Ընտրախախտումներին անդրադարձել են եւ Միացյալ Նահանգներից եւ Եվրամիությունից։ Բնականաբար հղում անելով ՀԿ դիտորդներին նշել են, որ քննադատել են, այսպես ասած, լցոնումները եւ ընտրախախտումները առհասարակ, ասել են, որ պիտի անպայման գնալ յուրաքանչյուր դեպքի հետևից, հետաքննել, հասկանալ, որքանով դա կարող էր ազդել ընտրությունների վերջին արդյունքի վրա։ Սակայն զարմանալի ու հետաքրքիր է, որ այդուհանդերձ ոչ Եվրամիությունը, ոչ Միացյալ Նահանգները չի հայտարարում, որ չի ընդունում ընտրությունների արդյունքները։ Լեգիտիմ է փաստացի իրենց համար այն, ինչ տեղի է ունեցել Վրաստանում, որովհետև հստակ հայտարարություն, որ իրենք չեն ընդունում այս ընտրությունները, այս ընտրությունների այս արդյունքները, չի եղել։ Այս ամենը զարմանալի է նախընտրական քարոզարշավի այն ֆոնին, որ Արևմուտքը Իվանիշվիլիին եւ նրա ամբողջ վարչակազմին իսկապես դիտարկում էր եւ ճամբարավորել էր ռուսաստանամետների ճամբարում, այսպես ասած, եւ զարմանալի է, որ Արևմուտքը հիմա հաշտ է տեղի ունեցողի հետ։ Դե դա էլ կարծես պետք էր Իվանիշվիլիին։ Այո, ըստ երևույթին հենց դա էր պետք Արևմուտքին բերել դեմ դիմաց նստեցնել, այսպես ասած, հավասարը հավասարի։ Ինչպես նախընտրական վերջին հանրահավաքում եւ ամբողջ քարոզարշավի ընթացքում, այդպես էլ ընտրություններից հետո կառավարության առաջին նիստում վրացական երազանքի առաջնորդները, այս դեպքում վարչապետ Կոբախիձեն, հայտարարեց, որ իրենք իսկապես չեն հրաժարվում եվրոինտեգրման գործընթացից եւ նպատակից։ Այո, հավաստեց, որ խնդիրներ Արևմուտքի հետ այնուամենայնիվ կան, սակայն այդ խնդիրները կարող են լուծվել, ընդ որում խնդիրների լուծման այդ գործընթացը կսկսվի ըստ երևույթին եկող տարվա սկզբին, հունվարին, ենթադրենք։ Ավելին, Կոբախիձեն հայտարարում է, որ մինչեւ 2028 թվականը իրենք պատրաստվում են կատարել առնվազն 90% պարտավորությունները Եվրամիության նկատմամբ եւ այդպիսով արդեն 2030-ին դառնալ ԵՄ անդամ։ Շատ զարմանալի է նման հայտարարությունները նման մարդու կողմից, բայց այդուհանդերձ վրացական երազանքը նաեւ փորձում է բարելավել հարաբերությունները Ռուսաստանի դաշնության հետ, այս մասով ինչ կասես։ Վրաստանի երկու լարի վրա խաղը շարունակվում է նաեւ հիմա, և ակնհայտ դա տեսնում ենք բոլոր հայտարարություններում։ Այո, Կոբախիձեն այսօր կրկին հայտարարեց, որ իրենք, այսպես ասած, չեն հրաժարվում Ռուսաստանի հետ հարաբերությունները փոքրինչ բարելավելու մտքից, բայց նաև արեց հայտարարություն, ըստ որի դիվանագիտական շփումները այս պահին չեն աշխուժացել, միայն թեթև ակնարկներ կան, Լավրովն էլի դեպ դրանից հետո հայտարարեց, որ իրենք բաց են երկխոսության համար եւ հնարավոր առաջարկները վրացական կողմից կքննարկեն եւ գուցե նստեն երկխոսության սեղանի շուրջ։ Այնուամենայնիվ Կոբախիձեն ասում է, որ իրենց տարածքները օկուպացված են Ռուսաստանի կողմից եւ դեռ չեն պատկերացնում, թե այդ ինչպիսի դիվանագիտական հարաբերություններ կարող են վերսկսվել։ Բայց չմոռանանք իրենց ծրագիրը նախընտրական, որտեղ Ռուսաստանի հետ հարաբերությունների բարելավումը առաջնային կետերից մեկն է, որի հետևից էլ բնականաբար դեռ կգնա իշխող կուսակցությունը։ Անդիմությունն ասել է, որ այսօր բավականին մեծ եւ լուրջ հանրավակ է անցկացնելու, կարող է այն վճռորոշ լինել։ Վրաստանի նախագահը, ինչպես նշեցի, չի ընդունում արդյունքները, ավելին ասում է, որ այստեղ հսկայածավալ ռեսուրսներ է կիրառել հենց Ռուսաստանը, և համախմբել է ընդդիմադիր այն 4 ուժերին, որոնք 5% շեմը հաղթահարելով անցել են, այսպես ասած, խորհրդարան։ Հանրահավաքը ըստ երևույթին կարող է փոխանցել են կրքերը, որ կա նաև ժողովրդի շրջանում, որովհետև հատկապես երիտասարդները շատ մտահոգ են, շատ դժգոհ են, անընդհատ լսում էի հարցազրույցներ, նրանք ասում են, որ իրենց ձայնը գողացել է իշխանությունը եւ երկիրն է վերցրել իրենց ձեռքից, մնացել են առանց հայրենիքի։ Դե դա շատ տեսանելի է։ Այո, եւ ըստ երևույթին այս կրքերը, այս հիասթափությունը, ագրեսիան ու բողոքը հանրահավաքում ամբողջությամբ կտեսնենք, բայց պիտի նշեմ, որ իշխանությունները ունեն այդ մտահոգությունը, այդ պիսով նաեւ Առավոտյան հայտարարությունը եղել, որ ցանկացած ագրեսիվ գործողություն, որը հակասահմանադրական կլինի, բնականաբար կանխելու են եւ հնարավոր է, որ կանխեն իսկապես ոչ համաչափ ուժեր կիրառելով։ Մենք տեսել ենք նման դեպքեր, տեսնենք, թե ինչպես կզարգանան իրադարձությունները, հետևենք իրադարձությունների զարգացմանը։ Շնորհակալ եմ այդ դեպքում։
Շարունակում ենք թողարկումը Իրանի ԱԳՆ-պաշտոնական ներկայացուցիչ Իսմայել Բաղարին հայտարարել է, որ Թեհրանի պատասխանը Իսրայելի հասցրած հարվածներին լուրջ կլինի։ Ավելի վաղ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի իրամանատար Սալամիներ հավաստիացրել, որ Իսրայելը լուրջ հետևանքներ կկրի շաբաթ գիշեր Իրանի ուղղությամբ հասցրած ավիահարվածների համար։ Երեկ էլ Իրանի նախագահ Փեզեշկյանը հայտարարել, Թեհրանը համարժեք պատասխան կտա սիոնիստական ռեժիմի ագրեսիային։ Միջազգային նորությունները դիտեք տեսաշարով։ Եգիպտոսն առաջարկում է երկօրյա զինադադար հաստատել Գազայի հատվածում իսրայելական 4 պատանդներին մի քանի պաղեստինցի բանտարկյալների հետ փոխանակելու համար։ Եգիպտոսն այս հայտարարությունն արել է Գազայում կիրակի օրը տեղի ունեցած իսրայելական հարվածների ֆոնին, որի հետևանքով 45 պաղեստինցի է զոհվել։ Եգիպտոսի առաջնորդ Աբդել Ֆաթահ ասիսին կիրակի օրը Կահիրեում տեղի ունեցած մամուլի ասուլիսի ժամանակ ասել է, որ հիմնական բանակցությունները պետք է վերսկսվեն ժամանակավոր հրադադարն ուժի մեջ մտնելուց 10 օրվա ընթացքում։ Վերջնական հրադադարի հասնելու համար։ Իրանի գերագույն առաջնորդ Այաթոլա Ալի Խամենեին հայտարարել է, որ Իսրայելը սխալ է հաշվարկարել, հարվածելով Իրանի տարածքին։ Սիոնիստները սխալվել են Իրանի հարցում, նրանք Իրանը չգիտեն։ Նրանք դեռևս չեն կարողացել պատշաճկերպով գնահատել Իրանի ժողովրդի ուժը, նախաձեռնությունն ու վճռականությունը։ Նրանք պետք է հասկանան, դա ասել է Խամենեին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը կրկին սպառնացել է, որ Կրեմլը կպատասխանի, եթե Կիևի արևմտյան դաշնակիցները թույլ տան Ուկրաինային օգտագործել հեռահար զենքեր իր տարածքի խորքում։ Դեռ վաղ է ասել, բայց իհարկե մեր ռազմական գերատեսչությունը մտածում է այս մասին և պատասխանի տարբեր տարբերակներ կառաջարկի, ասել է Պուտինը պետական հեռուստատեսությանը։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին արևմտյան գործընկերներից պահանջում է թույլ տվություն օգտագործել Ռուսաստանի խորքում հեռահար հրթիռներ, ոչնչացնելու ուկրաինական քաղաքների վրա հարձակման համար օգտագործվող թիրախները։ Արևմտյան դաշնակիցները մինչ այժմ համաձայնություն չեն տվել խուսափելով ավելի լայն հակամարտություն հրահրել, որը կարող է ներգրավել Ռուսաստանի և ՆԱՏՕ-ի ուժերը։ Ամերիկացի գործարար Իլոն Մասկը խոստացել է առնվազն 2 տրիլիոն դոլար կրճատել ԱՄՆ-ի բյուջետային ծախսերը, եթե նոյեմբերին կայանալիք նախագահական ընտրություններում հաղթի հանրապետական թեկնածու Դոնալդ Թրամփը։ Նյու Յորքում Թրամփի նախընտրական հանրահավաքի հաղորդավարը Մասկին հարց է տվել, որքանով կարող են կրճատվել երկրի բյուջեի 6.5 տրիլիոն դոլարի ծախսերը։ Կարծում եմ, որ այն կարելի է նվազեցնել առնվազն 2 տրիլիոնով, պատասխանել է Մասկը։ Ֆիլիպինների հյուսիսում գտնվող Լուզոն կղզին պատու հասած Թրամի արևադարձային փոթորկի հետևանքով զոհերի թիվը հասել է մոտ 110-ի, այդ մասին հայտնել է Ֆիլիպինների արտակարգ իրավիճակների արձագանքման գործակալությունը։ Առնվազն 42 մարդ անհետ կորած է համարվում, մի քանի 100,000 մարդ գտնվում է տարհանման կենտրոններում։ Դպրոցների ու պետական գրասենյակների աշխատանքները դադարեցվել են ամբողջ Լոզոնում։ Իսկ այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, թողարկման ավարտին ծանոթացեք եղանակային կանխատեսումներին։ Իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, ցտեսություն։